10 միլիոն փաթեթավորման սպունգերով, որպեսզի մանկությանս երազանքներից մեկը իրականություն դարձնեմ։ Ծնողներիցս ոչ ոք տեղյակ չի, թե այսօր ինչ եմ պլանավորում անել։ Մանկության երազանք ա, չէ՞, լրիվ։ Չեմ էլ պատկերացնում, թե վերջում ինչ ռեակցիա են տալու։ Ուրախ ալնայ։ Հաջորդ առաջադրանքի համար ուղիղ 300 դոլար։ Ինչ ես գտել։ Բայց ամենաառաջինը մեզ պետք է գտնել 10 միլիոն փաթեթավորման սպունգեր։ I'm sorry, I'm looking for packing peanuts. Do you have it now in the store? No, you don't. I'm calling to see if you have 10. Ոչ միտեղ նման քանակություն գոյություն չունի, բայց ես չէի հանձնվում։ Մեր քաղաքի բոլոր խանութները զանգահարելուց հետո վերջապես գտա մի խանութ 1500 դոլար։ Հա, հա, ուզում եմ, մենակ շուտ։ Դե ինչ, փաթեթավորման սպունգերն այստեղ ա, ժամանակն ա մեքենան դատարկելու։ Ահա որ ոգևորված եմ։ Էս կադրն եմ ուզում տեսնել, որ բացվի, ինչ եմ տեսնելու։ Գիժ եմ, ես երդվում եմ։ Լուրջ եմ ասում, ծերը չի երևում։ Չգիտեմ խի եմ այսքան շատ առել, բայց այսօրվա վիդեոն ահա որ բոմբ ա լինելու։ Տանեցիներս մորթելու են ինձ ուղակի։ Պատկերացնում ես ինչ հավես ա լինելու։ Լրիվ մանկության երազանքը ասա։ Ու ուղիղ կեսն էլ գտնվում ա տան մեջ, պատկերացնում եք, չգիտեն մերոնք, չեմ ասել, գլուխս աղալու են։ Լուրջ եմ ասում, չէի պատկերացնում, որ այսքան շատ ա գալու։ Ապշած եմ ես ուղակի, որ էս ինչ քանակություն ա։ Քաղցր ձողիկ, չէ, ոնց որ լինի։ Նույն քաղցր ձողիկներն ա, ուղակի սպունգի մատերիալից ա սարքած։ Այս փաթեթավորման սպունգերին նայելուց սիրտս ահա որ արագ ա սկսում աշխատել, քանի որ սպասել այսօրվան։ Խնդրում եմ, ստեղ նայեք, ինձնից բարձր ա ու պատկերացրեք, սրանք տոպրակներից հանենք, ինչ ա կատարվելու տան մեջ։ Այս սենյակը լավ հիշեք, մի քիչ հետո ամբողջովին ուրիշ ա լինելու։ Միանգամից եկեք անցնենք գործի։ Գնացինք։ Քուրիկս եկավ, առաջին անգամ իր ռեակցիան ենք տեսնելու։ Նայ, այս դռնից այն կողմ մեշոկներով դրած ա, պատրաստ ես։ 1, 2, 3։ Էս ինչ շատ ա։ Բա, ահա որ շատ ա։ Առաջին պարկից սկսում ենք։ Առաջին տոպրակը 1, 2, 3։ Չեմ հավատում։ Գնացինք հաջորդի հետևից։ Ու սա ընդամենը երկու տոպրակն ա, պատկերացնում եք, այսօր ունենք լցնելու այստեղ ուղիղ 20 տոպրակ։ Լիան, պատրաստ ես, հիմա քո հերթն ա։ Դավայ։ Դες թեթև ա։ Շատ թեթև ա։ Ես էլ իմ առաջին տոպրակը լցեցի։ Շարունակում ենք։ Օր էս ինչ կայֆ ա։ Հավատալի ա էս ամեն ինչը, լուրջ եմ ասում։ Օր էս ինչ անուշ հոտ ա գալի։ Չէ՞։ Ես տեղյակ եմ, որ էս ամեն ինչը պատրաստված ա իրական եգիպտացորենից, պատկերացնում եք, ինչ անուշ հոտ ա հիմա ընկել սենյակով մեկ։ Ոնց որ լիքը պոպկորն լցրած լինենք։ Դեռ քիչ ա, էլի ա պետք։ Ռաֆոն սկզբից, ինչպես հիշում եք, ինձ հետ էր, բայց շատ հարգելի պատճառներով կեսից գնաց, ու ես ուրախ եմ, որ ինքը գալու ա, տեսնի էս ամեն ինչը ու շոկ ապրի, որ մենք էսքան բան արդեն արել ենք։ Ինձ իսկապես հետաքրքիր ա ընկերներիս ռեակցիան ոնց ա լինելու, որ գան ու էս ամեն ինչը տեսնեն։ Դեռ ուղիղ 7 հատ էլ այս տոպրակից ունենք։ Ոնց որ երազ լինի, լուրջ եմ ասում, անհավատալի ա այս ամեն ինչը։ Դե ինչ, Էդոն ու Ռաֆոն վերջապես եկան, պատրաստ եք տեսնել, թե ինչ ա գտնվում այս դռնից այն կողմ։ Դեռ այն վեց տոպրակները միասին պետք ա լցնենք։ 2, 3։ Ասեք, ասեք ինչ հավես ա։ Հələ մի հատ խնդրում եմ, ստեղ նայ։ Ժողովուրդ, եկեք մնացած տոպրակներն լցնենք։ Եկեք, եկեք, դավայ։ Ուրա։ Ջոգի կորավ շունը։ Բարբի մի հատ է։ 1, 2, 3, գնա։ Բուրբի։ Լցնում ենք, գնացինք։ Սաղ սենյակով մեկ, դավայ։ Զեծ արա։ Ասա ինչ կայֆ ա։ Լողում ա մեջը, լավ չէ։ Ուրախ ա, լնայ։ Գցի։ 1, 2, 3։ Դե ինչ, այժմ եկավ իմ հերթը, գնաց։ Արա, ինչ անասուն ես, այ։ Այ բալամ, զգուշ եք, իրար չվնասեք։ Դեռ երեք հատ տոպրակ էլ ունենք, գնացինք։ Եկեք։ Ինչքան էլ պատրաստ եք առաջադրանքներ կատարելու։ Ուրեմն իմ ձեռքում այս պահին գտնվում է ուղիղ 300 դոլար, այսպես 1 դոլարանոցներով։ Ու սա վիդեոյի վերջում լինելու է ձեզանից մեկը, կամ Էդոյինը, կամ քոնը։ Ուրեմն սկսենք առաջին առաջադրանքից։ Դուրս եմ գալիս սենյակից։ Դուք ունեք ուղիղ 1 րոպե, որպեսզի թաքնվեք այս փաթեթավորման սպունգերի մեջ, եւ հենց այդ ում առաջինը գտա, նա ստանում է ուղիղ 1 միավոր։ Վիդեոյի վերջում ամենաշատ միավորներ հավաքողը կստանա այս 300 դոլարը։ Դուրս եմ գալիս սենյակից, դուք ունեք ուղիղ 1 րոպե, թաքնվեք։ Դե ինչ, 1 րոպեն գնաց։ Ում առաջինը գտնեմ, նա միավոր չի ստանալու։ 5 վայրկյանից մտնում եմ։ 5, 4, 3, 2, 1։ Գնացինք։ Ընդհանրապես չի զգացվում, թե որտեղ են թաքնվել Էդոն ու Ռաֆոն։ Խնդրում եմ մի հատ մարը դնեմ մի կողմ, որ կարողանամ ման գամ։ Որոնումները սկսեցինք։ Արա ուր կլինեն։ Ինձ թվում է մեկը էս մի ձեռն է, մեկը էս մի։ Կամ էլ կարամ ինա դու դանդաղ ման գամ, մինչև շունչները կտրվի ու իրանք իրանց կամքով դուրս գան։ Հա, էս ով է։ Այստեղ։ Չեմ հավատում։ Պապաս իմ ով միավոր ստացավ, երկուսդ էլ ստացաք նշանակում է։ Օրը մտքի սերով չէր անցնի, լուրջ եմ ասում։ Ու ձեներ եմ լսում, այսպես ձեներ եմ լսում։ Սենց էի անում, որ ջոկերս տային փախչում։ Օրը լավ, էս ինչ խելացի եք։ Ամեն մեկը մեկ միավոր ստացաք իմ կողմից։ Անցնում ենք երկրորդ առաջադրանքին։ Սրանք իմ նոր ստիկերների հավաքածուն է եւ այստեղ ունենք իմ ստիկերները փաթեթավորման սպունգերի վրա կպցրած։ Ես թաքցնելու եմ սրանք եւ ով իմ ստիկերներից գոնե մեկը գտա, նա ստանում է միավոր։ Մինչեւ թաքցնելը նաեւ հիշեցնեմ, որ դուրս է եկել նոր դիզայնով նոթատետրերը, որը կարող ես գնել Զանգակ գրախանութներից եւ Զանգակ գրախանութի օնլայն վեբսայթից, որը լինքը նկարագրությունների բաժնում է։ Դե ինչ, փակեք ձեր աչքերը, գնացինք 1 1, 2, 3։ Դե ինչ, ստիկերները գտնվում է հետևում, ունեք անսահմանափակ ժամանակ։ Ռաֆոն բալետ է պարում, ինչպես միշտ։ Ունեք ուղիղ 10 րոպե, որ մի արա։ Ունեք ուղիղ 10 րոպե, ով ամենաշատ ստիկերները գտավ, նա ստանում է էլի մեկ միավոր։ Գնացինք, ժամանակը սկսվեց։ Ստոպ, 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 չենք շարունակում վիդեոն։ Հենց հիմա փոքրացրա այստեղ մի վիդեոյի ներքևում գտնվող նշանի վրա եւ միացիր ալիքին։ Ու այլևս բաց չես թողնի հետագա ավելի հետաքրքիր վիդեոները։ Նաեւ կօգնես ինձ, որ միասին հասնենք 1 միլիոն բաժանորդի։ Ես հավատում եմ քեզ։ Տենանք ով է գոնե ինչ-որ մի բան գտնելու։ Գտավ, գտավ։ Չեմ հավատում։ Մենք ենք։ Արա մեզ ես գտել, հələ նայեմ։ Ասենք շատ հեշտ տեղ է պահը։ Հիմա տենց սա խառնեցիք տակեր ընկավ։ Դու արդեն գտել ես, եթե 10 րոպե հետո Էդոն չգտավ, ուրեմն դու հաղթում ես։ Այդ որ դուս գտար։ Այն անկյունից։ Խաղում ես։ Ապուշ ես։ Էդոն նույնպես գտավ։ Շարունակեք, արագ, արագ։ Չէ, մի գնա ստիկեր բե։ Ռաֆո, գնաց ընդերից դաղալություն արի ստիկեր։ Արա, մի արա, մի արա։ Գնացել անդերից ստիկեր բերի, լուրջ եմ ասում։ Ռաֆո, հետ արի։ Է, արա, հարամ ես անում։ Ասենք ես եք արել գնա այդտեղից ստիկեր պոկեր։ Ես ոչ մի բան չեմ արել։ Գնաց ընդեղից։ Մենակ եսա որ գտել եմ։ Բոլորս գիտենք, որ Ռաֆոյի մոտ հիմա գտնվում է ստիկեր, որը գնաց գողացավ այն ուրիշ սենյակից։ Բայց չէին ասել, որ չենք կարող տենց բան անենք։ Այ, հեսա։ Իրենք հատ գտել եմ։ Գտել եմ ես կարող։ Առաջարկում եմ այսքանով ավարտենք այս մի չելենջը, հա։ Այսքանով ավարտում ենք։ Եվրոպա եմ հասնելու։ Այս փուլում ես միավոր եմ տալիս, մի վայրկյան։ Ուշադրություն, ես միավոր եմ տալիս Ռաֆոյին, քանի որ նա շատ կրեատիվ գտնվեց, գնաց ուրիշ սենյակից գողացավ ստիկեր։ Մի հատը գտել եմ։ Նա Էդոն էլ է մի հատ գտել, բարում երկուստը մի հատ գտել եք։ Ախպերական մի արա։ 3 հատ։ Հա, 3 հատ, պապս։ Դե ինչ, այս փուլում իմ կողմից միավորը տվեցի Ռաֆոյին, քանի որ նա շատ կրեատիվ գտնվեց, ճիշտ է, դաղալ էր, բայց կարևորը Դաղալ չեմ։ Զգուշացնել, որ չեմ կարող տենց բան անել։ Դե ինչ, շարժվում ենք առաջ դեպի երրորդ փուլ։ Էլի եմ հիշեցնում, վիդեոյի վերջում ծնողներիս բերելու եմ ու այս ամեն ինչը տեսնեն, այնպես որ վիդեոյի վերջում սպասեք ծնողներիս ռեակցիային։ Ուրեմն հաջորդ առաջադրանքի համար կխնդրեի սենյակից դու Էդո մի արա, հələ մի հատ խնդրում եմ հասկիները, բայց մի արա։ Հաջորդ առաջադրանքի համար կխնդրեի դուրս գայք սենյակից դու Ռաֆոն։ Այս անգամ տարբեր տեսակի իրեր եմ թաքցնելու եւ տեսնենք, թե ով ամենաշատ իրը կգտնի, նա էլ կհաղթի այս չելենջում։ Դուրս եկեք սենյակից։ Դե ինչ, այստեղ գտնվում է այդ առարկաները, որը թաքցնելու եմ, որպեսզի Էդոն ու Ռաֆոն գտնեն։ Ուրեմն առաջին բանը այս չիպսն է։ Եվս մի հատ չիպս։ Այստեղ ունեմ կաս, որը հավաքել եմ ուղիղ 2 տարում ու անտանելի ծանր է այս պատուհանի տակ։ Ստեղ ամեն ինչ պատրաստ է, կարաք գաք։ Ուրեմն ուշադրություն, պատրաստ եք։ Սկսեք ման գալ։ Давайте։ Բան գտել եմ։ Ինչ ես գտել։ Ապրես։ Ով ամենաշատ բանը գտավ, նա ստանում է մեկ միավոր։ Արագացրեք, արագացրեք։ Երկրորդ չիպսը։ Ուրա։ Օրա։ Դու էլ գտար։ Էպիլ ես էդ իմ գտածն է։ Մի անգամ արի դաղարություն էլ պետք չի, էլի։ Դեն չեք գտնում։ Ինչ ես գտել։ Ասես գտար, արա ոտը ցաված, այդ բռնի։ Արդեն ես էլ եմ խառնում, որը որտեղ եմ պահել։ Ռաֆոն ուղղակի հաց ա ուտում։ Էլի ոտը տվից ծխիր։ Դու հանձնվել ես, Ռաֆ։ Այս երեք բանը դու ես, չէ՞ այդ գտել։ Տակը երկու բան ա մնացել, պալիբոմու չես հաղթելու։ Այնպես որ այս փուլում Էդոն ստանում է եւս մեկ միավոր։ Սուդյան ծախածա։ Ես փողը ամենակզբից պահել եմ մոտ սուս։ Հիմա փողը ես կպահեմ, իսկ դու կգաս ու կգտնես փողը որտեղ է։ Բայց ինչ լոգիկա է, որ գտնեմ ինչ։ Եթե գտար, մենք չենք ուզում այս քո փողը։ Բայց ուզում ես այդ փողը ձեզ տայ։ Մենք չենք ուզում այս փողը։ Ինչ բարի եք։ Ռաֆոն հանգիստ չիպս էր ուտում, որտեվ դեմից այս փողը իրա մոտ էր։ Հիմա գնա դուրս։ Շատ շուստրին է, շատ։ Գնացինք։ Հմ պահեցիք փողը, բայց լուրջ պահել եք, չէ՞, ձեր մոտ չի։ Չէ, հիմա պետքա գտնես։ Գնացինք։ Արա ուր կլինի։ Հələ հələ։ Վայ։ Գտնա է, նայ։ Այս տարածքում չի, երդում է։ Բասի, բայց ես չեմ ուզում այդ գումարը գտնեմ, ուզում ձեզ տամ։ Պահի քեզ։ Դե, չէ՞։ Թող հələ, թող։ Ո՞ւն է։ Լուրջ չեմ կարա գտնեմ։ Գոնե իմ ասեք, հիմա մոտիկ եմ։ Ասեմ, գոնե պահարանի մեջ չի անցած։ Արա մեջ դա։ Արա, չեմ հավատում, բասի։ Որ ոչ շատ շուստրին է, կյանքում մտքովս սենց բան չէր անցնի։ Որ գտել եմ այս փողը, բայց ուզում ձեզ տամ։ Դե դուր մորթիր, դուր։ Ա, եկեք մի քանի ձեր մեկնաբանությունները հիմա ընթերցեմ։ Շարունակեք այդպես դրական լիցքեր պարգևել, մենք էլ փորձենք մոտիվացնել ձեզ։ Անչափ շնորհակալ եմ սենց լավ ու դրական բաներ գրելու համար։ Ամեն ինչ դեռ առջևում է։ Մազերդ էլ չկտրես, սենց շատ սիրուն եմ։ Շատ սիրուն են մազերը։ Իրականում շատ բարդ որոշում էր մազերս էլի երկարացնել։ Դու հիմա խառնված է, բայց փորձում եմ էլի երկարացնել մազերս։ Առաջարկում եմ շարունակենք մեր այսօրվա վիդեոն։ Գնացինք։ Ուրեմն եկավ ծնողներիս ապշեցնելու պահը։ Արա մի արա։ Գնամ ծնողներիս կանչեմ։ Գիտես ինչ ա քեզ սպասվում։ Վախենալու եմ։ Քեզ սպասվում։ Վախենալու եմ։ Ես դողում, մամ։ Քո կարծիքով ինչ ա սպասվում։ Մի բան պայթացնելու ես։ Ուրիշ չէ, մոտիկ չես։ Վառելու ես։ Չէ։ Վախենալու եմ։ Չէ, ինչ կարա լինի։ Լավ բան է։ Հա, իհարկե լավ բան ա։ Նվեր ես ինձ առել։ Լավ, արի գնանք տես։ Ռաֆ, պատրաստ ես։ Միացրա տեսախցիկը այդտեղ։ 1, 2։ Վախենալու եմ։ Սիրտդ արագ է աշխատում։ Չունես ինչ է։ Այս կուկուրուզա։ Գնա գցվի։ Այս ինչ է։ Այս ուտելու է։ Դու լետի։ Գլխի գցվի։ Վայ, մանկության։ Համեսա չէ՞։ Ես։ Կուկուրուզա։ Չէ, կուկուրուզ չի, այս գիտես ինչ ա, այն որ փաթեթավորում են, հե։ Մանկության երազանք ա, չէ՞ լրիվ։ Ռաֆո, սպանելու եմ ձեզ։ Ուրեմն հերթը հասավ տատին ու պապին։ Պատրաստ եք տեսնել, թե ինչ ա գտնվում այս դռնից այն կողմ։ Պատրաստ ենք։ 1, 2, 3։ Արա, այս ինչ ա։ Այս ինչ է։ Կայֆ ա, չէ՞։ Ասեք։ Այս ինչ ա։ Չէ, մի կեր, մի կեր, մի կեր, ուրիշ բան ա։ Այսօր էստեղ եմ մնում։ Մնում ենք ստեղ, չէ՞։ Մեր անգամ չէ, պիտի քնենք այսօր։ Ա, նայ, տակ, նայ։ Ինչ լավ է։ Մանկություն, չէ՞, տեղափոխվեցիք լրիվ։ Ոխ, դժվար ա քո համար, համար, հա։ Էս ինչ կյանք ա։ Ոխ ոխորի մոտը, դու իմ մոտ էի վազում։ Ուրեմն ուշադրություն, հենց վաղը դուրս ա գալու իմ նոր երգը, որը կոչվում է Մոռանամ։ Ահա որ հետաքրքիր ու յուրահատուկ տեսահոլովակ ա ստացվել, այնպես որ հնարավորինս ակտիվ եք վաղ լինելու, հնարավորինս շատ լսեք, տարածեք երգը, որպեսզի Նայիր Լուսինի պես դառնա հիթ այդ երգը, քանի որ էլի եմ կրկնում, ուղղակի իդեալական ա ստացվել, սպասիր վաղվան։ Դե ինչ ասում եմ, վայելեցիր այս վիդեոն սկզբից մինչև վերջ, այս վիդեոն արժանի ա ձեր լայքերին, հավաքում ենք 35,000 լայք։ Չմոռանաս մեկնաբանությունների բաժնում քո կողմից դնել պլյուս, եթե մինչև այստեղ նայեցիր վիդեոն, հետևիր Instagram-ից առօրյա կյանքս տեսնելու համար, ցտեսություն։ Մոռանամ ինձ ասա։